կխնդրեմ ներկայացնեք, հա, նախ ինչ իրավիճակ է Հայաստանում, քանի որ վերջին տարիների հետազոտությունները կարծեք թե մտահոգություն էին այսպես առաջացնում, նշվում էր, որ կարելի ասել դեմոգրաֆիկ աղետի արջևենք կանգնած, կխնդրեմ ներկայացնեք այս պահին ինչ իրավիճակ է, հա, խնդրեմ. Շնորհակալություն. Ես ուզում եմ համառոտ ներկայացնել վերջին ժողովրդագրական տվյալները։ Նախ այսօրվա օրվան ընթառաջ ասեմ, որ աշխարհի բնակչությունը 2022 թվականին հասնելու է ըստ մեր կանխատեսումների նոյեմբեր ամսին 8 միլիարդի։ Եվ անցնեմ միանգամից Հայաստանի վիճակագրական ցուցանիշներին։ Մենք ամենավերջին տվյալները, որոնք տիրապետում ենք, դա հունվար-մայիսն է, այսինքն հունիսի 1-ի դրությամբ տվյալներ ձեզ կներկայացնեմ։ Պետք է ասեմ, որ 2022 թվականի հունիսի 1-ի դրությամբ ծնունդների թիվը 800-ով նվազել է և կազմել է 13,581 ծնունդ։ Սովորաբար վիճակագրական տվյալները ծնունդների բացարձակ թիվը ներառյալ դիտարկում են 1 տարվա կտրվածքով, և ավելի ճիշտ կլինի, երբ որ սպասենք տարեվերջին, ամփոփենք տվյալները և ներկայացնենք ամփոփ տվյալներ։ Սակայն այստեղ պետք է ասեմ, որ ինչպես գիտեք, 2022 թվականի հունվարի 1-ից երրորդ երեխա ունեցող մայրերին վճարվում էր 50,000 դրամ ամսական մինչև երեխայի 6 տարեկան դառնալը, և այդ կապակցությամբ ասեմ, որ արդեն հունիսի 1-ի դրությամբ մոտավորապես 4,500 կին դիմել է այդ ծրագրին, այսինքն կարող եմ ասել, որ այս նշված թվից 4,500 ծնունդ դա երրորդ երեխան էր, ինչը շատ ուրախալի փաստ է, թվերը բավականին բարձր են։ Երբ ես ասեցի, որ ծնունդների թիվը նվազել է 800-ով, անպայման դրա հետ մեկտեղ ուզում եմ ասել, որ մահացածների բացարձակ թիվն էլ է նվազել, ինչը վերջին 2 տարիների ընթացքում կարելի ասել առաջին անգամ է, որովհետև սկսած 2020 թվականից պայմանավորված COVID համավարակով և պատերազմով մահացածների թվականակը անընդհատ, բացարձակ թվականակը անընդհատ աճում էր։ Իսկ ինչպես ես արդեն նշեցի, հունվար-մարտ ամիսների ընթացքում մահացածների թիվը նվազել է, ինչը հնարավորություն է տվել, որպեսզի ունենանք բնական հավելաճ։ Բնական հավելաճը, եվս մեկ անգամ ուղակի հիշեցնեմ, դա ծնվածների և մահացածների բացարձակ թվականակի տարբերությունն է։ Եթե անցյալ տարի նույն ժամանակահատվածի համար մենք ունեցել ենք 127 բնական հավելաճ, այսինքն 127-ով ավել է ծնվել երեխա, քան մահացել է, ապա այս տարի արդեն նույն ժամանակահատվածում մենք ունենք 781 բնական հավելաճ։ Սա տեղի է ունեցել ի հաշիվ մահացածների թվականակի նվազման։ Մի քանի ժողովրդագրական կարևոր ցուցանիշներ էլ կան, որոնց մասին ես անպայման ուզում եմ խոսել։ Նախ ասեմ, որ ներկայումս Հայաստանի Հանրապետության բնակչությունը կազմում է 2,961,600 մարդ։ Նախորդ ասուլիսների ժամանակ բազմիցս խոսել ենք, որ Հայաստանում գյուղական բնակչության թվականակը շարունակապես նվազում է ի հաշիվ քաղաքային բնակչության թվականակի, սակայն պետք է նշեմ, որ 2022 թվականի ապրիլի 1-ի դրությամբ գյուղական բնակչությունը մոտ 2,000-ով ավելացել է, իսկ քաղաքային բնակչությունը նվազել է, ընդ որում մոտ 4,000-ով։